Живут там вены, чем хавакты. Esa ciudad, ciudad que no tiene nada. Ես շաշես է փոքր փողի համար չարժե անցած Չթողնե շարժում Հա Օй Դամբուլ Արի Երևանյանից նայել կամ արդեն կարաս իշտ էս բաժարնի մոտոսավի չել Ne hanım en artık. Kaş kişel ol, vayz hanım en. Onu. Ne karım e? Esa, da etme, en uzmen, pren bağıtıyla. Սաղել են մարդիկ։ Ոնի մարդու քեմեկան են հենի։ Չէ, փոճորնի մոտ քեզ։ Սա լավ է։ Միանջ։